ծնվել էր 20-րդ դարի հետ, իրականացրել առաջին սոցիալիստական երկրի էլեկտրաֆիկացումը, անցել համաշխարային և սառը պատերազմների միջով, մասնակցել տիեզերքի նվաճմանը և համակարգչի ստեղծմանը. Նա ոչ միայն դարի ծնունդ էր, այլև ինքն էր գերտողներից մեկը 20-րդ դարի. Երեսունական թվականներից սկսած սովետական կառավարությունը Անդրանիկ Իոսիֆյանի գիտական գործունեությունը պահում էր գաղտնի։ Հայրենական պատերազմի տարիներին նա ղեկավարում էր ռազմական նշանակության գործարան, ստեղծելով զենք և զինամթերք։ Հայազգի գիտնականը պատերազմից հետո էլ շարունակում էր մնալ քողարկված։ Նա ռազմական և տիեզերական հրթիռաշինության գլխավոր կոնստրուկտորներից մեկն էր, ում անունները հայտնի էին դառնում Մահից հետո միայն։ Առաջին տիեզրանավերը ամբողջությամբ հագեցած էին Իոսիֆյանի ստեղծած եզակի էլեկտրասարքավորումներով։ Մասնագետներն Իոսիֆյանի անունը դասում էին Կուրչատովի, Կարալյովի և Կելդիշի կողքին։ Ով էր Անդրանիկ Ղեմոնդի Իոսիֆյանը։ Ինչի համար էր սովետական կառավարությունը նրան բազմիցս պարգևատրել պետական և լենինյան մրցանակներով, սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչումով, Մոսկվայի պաշտպանության համար մեդալով, 4 անգամ Լենինի, 2 անգամ աշխատանքային կարմիր դրոշի և հոկտեմբերյան հեղափոխության շքանշաններով։ Նա 3 անգամ ընտրվել է Հայկական ՍՍՀ Գիտությունների Ակադեմիայի փոխպրեզիդենտ և արժանացել ակադեմիկոսի կոչման։ Անդրանիկ Իոսիֆյանը ծնվել է 1905 թվականին Լեռնային Ղարաբաղում։ Նրա հայրական տունը ծմակահող ճյուղում գրեթե նույնությամբ պահպանվել է։ Պապը հոգևորական էր, հայրը նույնպես։ Դպրոցում դասավանդում էր կրոնի պատմություն, հայոց լեզու։ Անդրանիկը 5 տարեկան էր, երբ ընտանիքը տեղափոխվեց Թեմիրխանշուր, այժմ Բույնակսկ քաղաք, Մախաչկալայից ոչ հեռու, ուր հայրը քահանա էր նշանակվել հայկական եկեղեցում։ 1918 թվականին հեղափոխական խառնաշփոթում սկսվեցին հայերի ջարդերը։ Ընտանիքը ստիպված տեղափոխվեց Թուրքեստան, հետո վերադարձավ Ղարաբաղ, հայրենի ծմակահող գյուղը։ 1 տարին չանցած Ղարաբաղում հաստատվեցին սովետական կարգեր։ Եվ քանի որ 15-ամյա Անդրանիկը միակն էր ճյուղում, ով տիրապետում էր ռուսերենին, նրան տվեցին կոմերիտական տոմս, 3 հրացան, հանձնարարեցին հավաքել ջոկատ և պաշտպանել գյուղը հերոսակներից։ 1922 թվականին Անդրանիկ Իոսիֆյանը կամավոր զինվորագրվում է կարմիր բանակին, ծառայում է կապի բատալյոնում որպես հեռախոսավար։ Աշխատում է սովետական առաջին էլեկտրական երկաթուղու վրա որպես էլեկտրամոնտաժով։ 20 տարեկանում Իոսիֆյանն ավարտում է լուս ժողկոմի հանրակրթական կուրսերը և ընդունվում Բաքվի պոլիտեխնիկական ինստիտուտ։ Այստեղ ի հայտ են գալիս հայ երիտասարդի հնարամտությունն ու բնատուր տաղանդը։ Դեռևս ուսանողական տարիներին նա նկարագրում է էլեկտրական թնդանոթի իր գյուտը և ուղարկում Մոսկվա։ Բանակի սպառազինման տեխնիկական շտաբում հետաքրքրվում են երիտասարդ գյուտարարի առաջարկով և անմիջապես հրավիրում նրան Մոսկվա։ Բանակի շտաբը Իոսիֆյանին ուղեգրում է համամիութենական էլեկտրատեխնիկական ինստիտուտ իր առաջարկն իրականացնելու որպես դիպլոմային աշխատանք։ Այստեղ նա աշխատում է ակադեմիկոս Շենֆերի ղեկավարությամբ, համագործակցում Միկեևիչի հետ, որոնց էլ ամբողջ կյանքում համարում էր իր ուսուցիչները։ Էլեկտրատեխնիկական ինստիտուտում անցկացրած տարիներին Իոսիֆյանը դրսևորվում է որպես փայլուն ինժեներ, գյուտարար և շուտով գլխավորում է լաբորատորիա, այնուհետև կոնստրուկտորական բյուրո։ 30-ական թվերին խորհրդային միությունում ուղղաթիռ ստեղծելու ուղղությամբ փորձեր էին կատարվում։ Թռչող սարքը պետք է լիներ փոքր, թեթև, անաղմուկ։ Իոսիֆյանը առաջիններից մեկը ստեղծեց հեռակառավարվող էլեկտրական ուղղաթիռ, հելիկոպտեր։
այն ուներ 2 մետր տրամագծի պտուտակ, որն աշխատում էր ոչ թե ավիացիոն բենզինով, այլ էլեկտրական կաբելով սնուցվող շարժիչով։ Նախատեսված էր զանազան դիտարկումների հետախուզման և հրետանու կրակը ուղղորդելու համար։ 1941-ին ուղղաթիռը փորձարկվեց։ Այն իր հետ բարձրացնում էր օդաչուին և մի քանի պտույտ կատարում տարածքի շուրջը։ Սկսված համաշխարհային պատերազմը կասեցրեց աշխատանքներն այս ուղղությամբ։ 1935 թվականին նույն էլեկտրատեխնիկական ինստիտուտում Իոսիֆյանը ստեղծում է ռազմական էլեկտրոնիկայի լաբորատորիա, որը հովանավորում էր Մարշալ Տուխաչևսկին։ Այն տարիներին երկրի ռազմական ղեկավարությունը միջոցներ չէր խնայում բանակը նորագույն զենքով սպառազինելու համար։ Շուտով Իոսիֆյանի լաբորատորիան ստեղծում է նավային հրանոթների նշանառության ջերմալոկացիոն համակարգ, որը 8 կիլոմետր շարավղով հայտնաբերում էր հակառակորդի նավը, որսալով նրա ծխնելույզների տակությունը։ Այս աշխատանքը արժանացավ Ստալինյան մրցանակի։ Բայց Իոսիֆյանին զրկեցին պարգևներից և իր ստեղծած լաբորատորիայից։ Նրա հորը, որ նախկինում հոգևորական էր, 36 թվականին Բաքվում ձերբակալում են և գնդակահարում։ Դրանից հետո, ինչպես ընդունված էր, որդուն հեռացնում են կուսակցությունից և ուղարկում ուրիշ լաբորատորիա որպես շարքային աշխատող։ Այդ տարիներին Իոսիֆյանն իրագործեց փայլուն մի գյուտ, աշխարհում առաջինը ստեղծելով էլեկտրամեքենա առանց կոնտակտների։ Նա կատարելագործեց այսպես կոչված սելսինը, որը ապահովում է չափիչ սարքերի տվյալների սինխրոն փոխանցում։ Մասնագետների կարծիքով այս գյուտն իր նշանակությամբ հավասարազոր էր հեռախոսի կամ հեռագրի գյուտին, ինչը կարող էր անել միայն ինքնատիպ մտածողությամբ օժտված ինժեներ։ Իոսիֆյանի ոչ կոնտակտային սելսինի արտոնագրերը անմիջապես գնեցին Անգլիան, Գերմանիան, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Իտալիան, ինչն ինքնին արտառոց փաստ էր։ Դրանից հետո Իոսիֆյանին վերականգնեցին կուսակցության մեջ և թույլ տվեցին ստեղծել իր լաբորատորիան։ Թվականին Նյու Յորքի համաշխարհային ցուցահանդեսում, որը կրում էր ապագայի աշխարհը խորագիրը, Խորհրդային Միությունը ներկայացրել էր Մագնիտագորսկի կոմբինատի մակետը իր հրավառարաններով և քաղաքի շենքերով։ Մակետի խորապատկերում ցուցադրվում էր մետաղաձուլման արտադրական պրոցեսը։ Ցուցահանդեսի այցելուները զարմացած դիտում էին, թե ինչպես մոտ 60 մետրանոց երկաթուղով շոգեքարշերի և վագոնների մոդելները անընդհատ շարժվում էին առանց որևէ մարդու միջամտության։ Ինժեներական այս մտահղացումը իրականացրել էր Իոսիֆյանը։ Նա առաջին անգամ աշխարհում ստեղծել էր փոփոխական հոսանքի գծային շարժիչ։ Երկաթգծի երկայնքով վազող էլեկտրամագնիսական դաշտն իր ետևից քաշում էր գնացքը շարժակազմի հետ։ Հետագայում 80-ական թվականներին այս գյուտի կիրառմամբ Գերմանիայում և Ճապոնիայում ստեղծվեց արագընթաց երկաթուղային տրանսպորտ։ 1940 թվականին Իոսիֆյանը պաշտպանում է դոկտորական դիսերտացիան և ստանում պրոֆեսորի կոչում։ Նա ընդամենը 35 տարեկան էր և արդեն արտոնագրել էր 13 գյուտ։ 1941 թվականին, երբ սկսվեց պատերազմը, Իոսիֆյանը նշանակվեց թիվ 627 գործարանի տնօրեն, որն արտադրելու էր ռազմական էլեկտրատեխնիկա։ Երիտասարդ ինժեներ, գրող, ֆանտաստ Ալեքսանդր Կազանցևի հետ Իոսիֆյանը ստեղծեց դիստանցիոն կառավարվող փոքրիկ հրասայլեր, որոնք նախատեսված էին օգտագործել որպես հակատանկային միջոց Մոսկվայի փողոցներում, եթե այն գրավեին ֆաշիստները։ 1942 թվականին Կերչի թերակղզում այդ հրասայլակներով պայթեցվեց հակառակորդի 9 տանկ։ Իսկ 1944-ին Լենինգրադի շրջափակումը ճեղքելու ժամանակ հրասայլակների օգնությամբ հնարավոր եղավ վերացնել թշնամու կրակակետերը, որոնք մինչ այդ ոչնչացրել էին մի ամբողջ սովետական դիվիզիա։ Պատերազմի տարիներին Իոսիֆյանի ղեկավարած գործարանն արտադրում էր հատուկ ռազմատեխնիկա պարտիզանների համար. Մագնիսային կպչողականներ, կենցաղային առարկաների մեջ քողարկված պայթուցիկ սարքեր, պարտիզանական ռադիոհաղորդիչ կայանների էլեկտրասնուցման սարքեր։ Պաշտպանության ժողկոմիսարիատի առաջադրանքով թիվ 627 գործարանը անհավատալի կարճ ժամկետում ստեղծեց զենիթային թնդանոթների նշանառության ռադիոլոկացիոն համակարգ։
1942-ին այս աշխատանքների համար Անդրանիկ Յոսիֆյանը պարգևատրվեց Լենինի շքանշանով։ Իսկ պատերազմից հետո թիվ 627 գործարանը դարձավ գիտահետազոտական ինստիտուտ, հետագայում ստանալով էլեկտրամեխանիկայի համամյութենական ինստիտուտ անվանումը։ Անդրանիկ Յոսիֆյանի հիմնադրած գիտական այս օջախը հսկայական դեր ունեցավ խորհրդային գիտության ու էլեկտրատեխնիկական արդյունաբերության զարգացման գործում։ Յոսիֆյանի ազգանունը ես լսել եմ, երբ դեռևս ուսանող էի Բուհում։ Ավտոմատ կարգավորմանը վերաբերող գրեթե բոլոր դասախոսություններում նշվում էր Անդրանիկ Ղևոնդի Յոսիֆյանի անունը, որպես ոչ կոնտակտային սելսինի հեղինակ։ Եթե խոսենք հայրենական գիտության մեջ նրա ներդրման մասին, ապա կարծում եմ, որ էլեկտրատեխնիկայի բնագավառում չի գտնվի նրա նման երկրորդը։ Պատճառն այն է, որ դառնալով թիվ 627 գործարանի տնօրեն, գործարան, որը կոնկրետ խնդիրներ ուներ ռազմաճակատը, պարտիզանական ջոկատները էլեկտրասարքավորումներով ապահովելու, Անդրանիկ Յոսիֆյանը հայտնվել էր իր տարերքում։ Դա, ինչպես ասում են, այն դեպքն էր, երբ մարդը հայտնվում է իր ճյուղում և ճիշտ ժամանակին։ Այնտեղ կար արտադրություն, կար կոնստրուկտորների հզոր խումբ։ Յոսիֆյանն այնտեղ հավաքել էր բարձրակարգ գիտնականների։ 1948 թվականին ամերիկյան Boeing մատնիշի երկու ինքնաթիռ կորցնելով կողմնորոշումը իջնում են սովետական միության տարածքում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի լավագույն ռմբակոծիչները հայտնի էին թռչող ամրոցանունով և հագեցած էին նորագույն ամերիկյան սարքերով, որ համաշխարհային կոնստրուկտորական մտքի վերջին նվաճումներ ունի։ Ստալինը պահանջեց ստեղծել նմանատիպ ինքնաթիռ։ Հրաման եղավ այդ ինքնաթիռը քանդել մինչև վերջին պտուտակը և ամբողջությամբ վերարտադրել, սկսած սկաբելներից, բոլոր մասերը, նյութերը և այլն, մինչև ինքնաթիռի ընդհանուր տեսքը, ինչպես նաև կրակի կառավարման համակարգը։ Այնտեղ կար մի քանի գնդացիր պտտվող հաստոցների վրա, դրանք ղեկավարվում էին մի կենտրոնից, նրանց շարժումը սինխրոնանում էր այսպես կոչված հետևող հաղորդակի օգնությամբ։ Անդրանիկ Յոսիֆյանը այդ գործի իսկական վարպետն էր։ Նրա հայտնի գյուտը դա հետևող սելսինն է, սինխրոն շարժման սարքը։ Առաջադրանքը հանձնարարվեց Տուպելևին, սակայն կոնստրուկտորական լուծումից բացի պահանջվում էր ինքնաթիռը հագեցնել կրակի կառավարման և ուրիշ էլեկտրասարքավորումներով։ Այն տարիներին սովետական գործարանները ի վիճակի չէին դա արտադրել, սակայն Յոսիֆյանը հանձնարարավ ստեղծել պահանջվող էլեկտրատեխնիկան։ Նախարարությունը դեմ էր աշխատանքը ստանձնելուն։ Այդ ժամանակ Յոսիֆյանը նամակ գրեց քաղբյուրոյի անդամ Մալենկովին և ընդունվեց որոշում, որը միայն աշխատելու իրավունք էր տալիս, ուրիշ ոչինչ։ Աշխատելու պարտավորություն էր տալիս։ Արդյունքում մեր երկրում հայտնվեցին էմալապատ լարեր, ներծծվող լաքեր, կոմպաունդներ և ուրիշ նյութեր, որ անհրաժեշտ են նման աշխատանքի համար։ Պաստորեն այդ հիմքի վրա այն ժամանակ ծնվեց ավիացիոն էլեկտրատեխնիկան, այն հետո առանձնացավ, ստեղծելով սեփական հիանալի կոնստրուկտորական բյուրոներ և այլն, բայց հիմքը դրեց Յոսիֆյանը։ Մեկ տարի հետո, 1949-ին, նորաստեղծ Տու-4 ռմբակոծիչներն արդեն մասնակցում էին կարմիր հրապարակի շքերթին։ Ստրատեգիական ինքնաթիռ ստեղծելու համար Տուպելևը պարգևատրվեց ստալինյան մրցանակով։ Իոսիֆյանն այդ ժամանակ հասցրել էր հերթական անգամ զայրացնել, ինչպես ինքն էր ասում, Կրեմլի տերտերներին և կրկին անգամ զրկվել պարգևներից։ Նա ինքը դուժից բացի ոչինչ չստացավ աշխատանքի համար, որովհետև գիտեք, կոսմոպոլիտիզմի դեմ պայքարի տարիներն էին, իսկ ինստիտուտում բնականաբար կային մարդիկ, որոնց անվանում էին կոսմոպոլիտներ, այսինքն պարզասած հրեա մասնագետներ։ Դրանք տաղանդավոր, բացառիկ ընդունակ, աշխատասեր, աշխատող մարդիկ էին, և Յոսիֆյանին հանձնարարվեց հեռացնել բոլորին։ Յոսիֆյանը դա չարեց։ Միակ բանը, որ նա արեց այդ մի խումբ մարդկանց, որ մեծ նշանակություն են ունեցել առհասարակ սովետական էլեկտրատեխնիկական գիտության համար, պարզապես տեղափոխեց
ուրիշտեղ, Իսմայլովո, ղեկավարության աչքիցերը, նա պահեց այդ մարդկանց, պրոֆեսորներին, դոկտորներին, նրանց օգնականներին, տեխնացուներին, դոցենտներին, և նրանք հետագայում ավելի մեծ ներդրում ունեցան ռուսական գիտության և տեխնիկայի մեջ։ Իսկ ինքը Իոսիֆյանը, դրա համար խիստ նկատողություն ստացավ նախազգուշացումով, կադրերի հետ սխալ աշխատելու համար։ Նրան չհասավ Ստալինյան մրցանակ այդ ինքնաթիռի համար, չնայած որ նա էր ինստիտուտում աշխատանքների ղեկավարը։ Ստալինյան մրցանակը ստացան ուրիշները, նաև իր աշխատակիցները, բայց ոչ ինքը։ Պատերազմից հետո 1945 թվականին առաջին անգամ պաշտոնապես Իոսիֆյանը Հայաստան եկավ։ Հայաստանի գիտությունների ակադեմիան, որի պրեզիդենտն էր Հովսեփ Օրբելին, Իոսիֆյանին ընտրել էր թղթակից անդամ։ Գիտության բնագավառում նա արդեն մեծ հեղինակություն էր։ Նրան խնդրեցին հանդես գալ Հայաստանում էլեկտրատեխնիկայի զարգացման հեռանկարների մասին զեկուցումով։ Ասացին, որ ինչ-որ Մոսկվայից եկել մի հատ ինստիտուտի դիրեկտոր և պետք է հանդիպում լինի։ Ում կազմակերպեց այդ հանդիպումը Հայ Էներգոյի դահլիճում, որտեղ նա հավաքվեցին Հայաստանի էլեկտրոտեխնիկական մասնագիտության ուղղությամբ մասնագետները և կարդաց մի շատ հետաքրքիր զեկուցում, թե ինչ ուղղությունով պետք է զարգանա Հայաստանը էլեկտրոտեխնիկական արդյունաբերության գծով։ Ես մի հատ պլակատ էր, որտեղ բերված էր 8 գործարաններ, որ պետք է կառուցվեն։ Բոլորը շատ հետաքրքրությամբ լսեցին, ոգևորվեցին, բայց կային և սկեպտիկներ, որոնք ասում ֆանտազիա է, դա իրականանալու բան չի։ Եվ իրոք չանցավ շատ երկար ժամանակ, Անդրանիկ Լևոնչին հաջողվեց այդ բոլոր պլանները կատարել, ոչ միայն այդ, շատ ավելի հզոր պլաններ։ Ապրելով Մոսկվայում, Իոսիֆյանը երբեք չէր մոռանում իր հայրենիքը։ Օգտագործելով իր կապերն ու հեղինակությունը, նա կարողանում էր ամենաբարձր ատյաններում հիմնավորել Հայաստանում նորագույն էլեկտրասարքավորումներ արտադրող գործարաններ և գիտահետազոտական ինստիտուտներ հիմնելու նպատակահարմարությունը։ Действительно, один может всё, один в поле бывает воин. И մեկը կարող է ամեն ինչ, մեկն էլ զինվոր է ռազմադաշտում, և այն ամեն ինչ կոչվում է պատերազմի ավար, ռազմական գործարաններ, ֆաբրիկաներ, հսկայական քանակությամբ հաստոցներ, որ պատերազմից հետո ծերում էին ամբողջ խորհրդային միությունով, շատ հանրապետություններ հրաժարվում էին վերցնել։ Их нужно было посылать особенно на Украину. Դրանք հարկավոր էր ուղարկել հատկապես ծայրամասեր, հարկավոր էր ուղարկել Միջին Ասիա, բայց այնտեղ կադրեր չկային, որպեսի աշխատեցնեին։ Նրա շնորհիվ, որ բացի ամեն ինչից անսահման էներգիա ուներ, այդ ամենն ուղարկվում էր Հայաստան, այստեղ կային կադրեր և հնարավորություն կար կարճ ժամանակում ստեղծել։ 1956 թվականին Իոսիֆյանը Երևանում հիմնադրում է իր ղեկավարած համամիութենական էլեկտրամեխանիկայի ինստիտուտի մասնաճյուղը։ Շատ մշակումներ այդ ինստիտուտի, ունիկալ ես կասեի մշակումներ այդ ինստիտուտի առ այսօր ոչ թե միայն շահագործում են, այլ և արտադրվում են այդ շարժական հրթիռային համալիրների կառավարման համար։ Պրակտիկորեն այդ ինստիտուտի բոլոր մշակումներ արտադրում էր Հայ Էլեկտրոգործարանը։ Եվ դա բերեց նրան, որ Հայ Էլեկտրոգործարանը դարձավ հոշորագույն մի ձեռնարկություն, որը 90-ական թվականներին արտադրում էր ամբողջ միության ավտոնոմ էներգետիկայի սարքավորումների արտադրանքի 40%-ը։ Եվ այդ գործարանում աշխատում էր շուրջ 13,000 մարդ։ Կարճ ժամանակում Հայաստանում ստեղծվեցին տասնյակ գիտահետազոտական ինստիտուտներ և էլեկտրարդնաբերական ձեռնարկություններ։ 3 տասնամյակ անց այս ոլորտում արդեն աշխատում էին ավելի քան 100,000 բանվորներ, ինժեներներ, գիտնականներ։ Հայաստանը, որը կազմում էր ԽՍՀՄ բնակչության ընդամենը 1%-ը, էլեկտրարդյունաբերության զարգացման ծավալներով զբաղեցնում էր 3-րդ տեղը Ռուսաստանից և Ուկրաինայից հետո։ Այս ոլորտում տարեկան արտադրվում էր ավելի քան 2 միլիարդ ռուբլու արտադրանք, որից Հայաստանն ուներ 150 միլիոն ռուբլի շահույթ։
Столько, сколько сделал Андрей Геванович для своей Армении, для своего Карабаха. Այն ինչ արել Անդրանիկ Յոսիֆյանը Հայաստանի եւ իր հարազատ Ղարաբաղի համար դժվար է գերագնահատել։ Ամեն անգամ, երբ նա գալիս էր Հայաստան եւ մեկնում Ղարաբաղ, իր հայրենի գյուղ, անպայման մեկ կամ երկու բեռնատար մեքենա էլեկտրատեխնիկական սարքերով տանում էր։ Խնդրում էր իր աշակերտներին եւ այդ ամենը բեռնվում էր մեքենաները եւ նա ուղարկում էր դան նվեր Ղարաբաղում գտնվող դպրոցներին եւ տեխնիկումներին։ Եվ ի տարբերություն մյուս մեր հայրենակիցներից, որոնք Մոսկվայում աշխատում են, որոնք առանձնապես նույնիսկ չէին ուզում ցույց տալ, որ իրենք հայ են, նա առանց հապաղելու ասում էր, դա իմ հայրենիքն է, դե դուք պատճառը ես իմ ներկայությամբ եղել եք, հանի անգամ նա ministr-ների հետ խոսել իր կաբինետից եւ ասում էր, պետք է օգնես, դա իմ հայրենիքն է, անպայման պետք է այդ հարցը լուծվի։ Հայաստանի էլեկտրատեխնիկական գիտության եւ արդյունաբերության գրեթե բոլոր ուղությունները նախանշել եւ կյանքի է կոչել Անդրանիկ Յոսիֆյանը։ Պատահական չէ, որ նրան անվանում էին էլեկտրիկոս ամենայն հայաց։ Լինելով ՓԱԳ ինստիտուտ ՆԵՄ-ը Մոսկվայում, ինչ որ մի ժամանակ Յոսիֆյանից պահանջեցին ազատվել գործից անել այն անձնավորություններին, ում հարազատները ժամանակին բռնատատված են եղել, որից մեկը եւ Ալեքսեյևսկին էր։ Յոսիֆյանը իհարկե չէր կարող գնալ այդ քայլին եւ ինքը ուղարկեց Հայաստան, պայմանավորվեց մեր կառավարության հետ, որ նշանակեց հայ էլեկտրոգործարանի գլխավոր ինժեներ։ Եվ պետք է ասեմ, որ դա շատ օգնեց մեր էլեկտրոտեխնիկական դպրոցի կայացմանը, որտեղ Ալեքսեյևսկին Մոսկվայից իրեն հետ բերեց այդ ՆԵՄ-ի հոյակապ գիտական դպրոցի սկզբունքները եւ այդ սկզբունքները հիմնավորվեցին մեր հայկական հողի վրա։ Он, конечно, не боялся назначать людей. На Червахену Марткас Тушанакель Паштуни и в Червахену Схалбер. На Парзапес Гену Перкумер Марткас. Ես հաստատ գիտեմ մի քանիսին։ Հագնում էր իր իշխանաշանները, աստղերը, գնում ու համոզում էր, որ նրանք օգտակար մարդիկ են, առանց նրանց հնարավոր չէ կատարել այս կամ այն աշխատանքը։ 50-ականների սկզբին Մոսկովյան ինստիտուտում Յոսիֆյանը շուտ հավաքեց մի խումբ երիտասարդ գիտնականներ, որոնք սկսեցին ստեղծել թվային հաշվողական մեքենաներ։ ԽՍՀՄ-ում կիբեռնետիկան դերերով համարվում էր կեղծ գիտություն, եւ աշխատանքները տարվում էին գրեթե գաղտնին։ Շուտով ստեղծվեց սովետական առաջին թվային փոքրացավալ հաշվողական մեքենան՝ M3-ը։ Это значит был одним из первых советских компьютеров. Да, советական առաջին համակարգիչներից մեկն էր։ Первые. Եվ արդեն 56 թվին այդ համակարգչի առաջին նմուշները թողարկվեցին Յոսիֆյանի ինստիտուտում։ Դրանց համար ստեղծվեց նաև ծրագրային ապահովում, ներառյալ արտադրության ամբողջ փաստաթղթերը։ Программное обеспечение для них, включая всю документацию на производство. Как раз машина M3 Հենց M3 մեքենան էլ հիմքանդիսացավ Երևանում մաթեմատիկական մեքենաների ինստիտուտի ստեղծման, որի առաջին տնօրենը դարձավ Սերգեյ Մերգելյանը։ 1956 թվականին Յոսիֆյանի ջանքերով գիտության այդ նոր հեռանկարային ուղությունը մուտք գործեց Հայաստան։ Երևանում հիմնվեց մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը, որը երկար տարիներ համարվում էր Հայաստանի խոշոր գիտական կենտրոններից մեկը։ Ինստիտուտը նախագծում եւ փորձնական գործարանում արտադրում էր էլեկտրոնային հաշվիչ մեքենաներ, որոնք պետք է կառավարեին տեխնոլոգիական եւ արտադրական պրոցեսները։ Յոսիֆյանի առաջարկով ինստիտուտի առաջին տնօրեն նշանակվեց այն տարիներին հրճակված մաթեմատիկոս Սերգեյ Մերգելյանը։ Նա հայտնի էր նրանով, որ 21 տարեկանում դարձել էր գիտությունների դոկտոր, 24 տարեկանում ստացել պետական մրցանակ, 28 տարեկանում արժանացել ակադեմիկոսի կոչման։ 49-м году я защитил докторскую диссертацию. 49 թվին ես մաթեմատիկայից դոկտորական թեզ պաշտպանեցի։ Անդրանիկ Յոսիֆյանը ամիջապես զանգահարեց ինձ, առանց ինձ ճանաչելու եւ ասաց. Եկ ինձ մոտ խոսենք։ Вот я зашёл к нему первый раз.
его замечательный институт. Ես նրա մոտ գնացի առաջին անգամ իր հիասքանչ ինստիտուտ կարմիր դարպասների մոտ։ Եվ նա ինձ ասում է, դե պատմիր, ինչ ես արել։ Մաթեմատիկա։ Ես նրան ասում եմ, Անդրանիկ Ղևոնդովիչ, դա մաքուր տեսական մաթեմատիկա է։ Ոչինչ, ոչինչ, պատմիր։ Ես նրան պատմեցի շատ վերացական բաներ, և այդեղ էլ իհայտ եկավ Անդրանիկ Յոսիֆյանի զարմանալի հատկությունը։ Նա կարողանում էր ցանկացած փաստերից առանձնացնել էականը և հետևություններ անել։ Իհարկե նա չէր հասկանում, և պետք էլ չէր, որ հասկանար իմ արածը, բայց դա շատ զարմանալի էր, թե ինչպես էր նա անկալում իրենից շատ հեռու կննած խնդիրները։ Այդ մարդը զարմանալի խորաթափանցություն ուներ, այդպես նենք ծանոթացանք։ Հետո ստեղծվեց Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը։ Ես պետք է այդ ինստիտուտը զրոյից ստեղծեի։ Այնտեղ ոչ ոք չկար, կային ոչ մեծ խմբեր, որոնք լիարժեք ծանոթ չէին հաշվողական տեխնիկային։ Ասաց մի խումբ ուղարկիր ինձ մոտ, Մոսկվա, և այդ խումբը այնտեղ վերապատրաստվեց։ Սա օրինակներից մեկն է, երբ նա եռանդով մասնակցում էր նորի ստեղծմանը։ Ընդհանրապես նրա սիրած զբաղմունքն էր նոր գործ ստեղծելը։ Երևանի մաթեմատիկական մեքենաների ինստիտուտը հիմնադրումից ընդամենը 3 տարի հետո ստեղծեց 2 հաշվիչ մեքենա՝ Արագած և Երևան։ Իսկ 5 տարի հետո ԽՍՀՄ-ում առաջին կիսահաղորդիչներով աշխատող հաշվիչ մեքենան՝ Հրազդան։ Դրա համար էլ պատահական չէ, որ այդ ինստիտուտի պատին քարի վրա դրված է Անդրանիկ Ղևոնդովիչի անունը, որպես այդ ինստիտուտը հիմնադրողներից մեկը։ Հայ ժողովուրդը երբեք քարի վրա չի գրի այդպիսի գրություն, եթե նա համոզված չէ, որ դա իսկապես արված է։ Եվ ես 18 տարի աշխատելով այդ ինստիտուտում, պետք է ասեմ, որ միշտ կապ եք ունեցել Անդրանիկ Ղևոնդովիչի հետ, և նա ինչ հնարավոր էր արել է, և մեր հաջողությունների շատ մեծ մասը կապված է եղել և նա գործնական հետ։ 50-ական թվականներին բուրն զարգացում ապրեց հրթիռային տեխնիկան և տիեզերքի հետազոտությունը։ Կառավարության որոշմամբ Անդրանիկ Յոսիֆյանը նշանակվեց միջմայրցամաքային բալիստիկական հրթիռների և տիեզերական ապարատների էլեկտրասարքավորումների գլխավոր կոնստրուկտոր։ Սերգեյ Կարոլյովի, Միխայել Յանգելի հետ միասին նա ԽՍՀՄ գլխավոր կոնստրուկտորների խորհրդի անդամ էր։ Այն ժամանակ Խրուշչովն իր ելույթներից մեկում ասել էր, թե ԽՍՀՄ-ը կարող է երշիկի պես հրթիռներ արտադրել։ Սառը պատերազմից սկսված սպառազինության մրցավազքը նոր թափ էր հավաքում։ Շուտով Կարոլյովը ստեղծեց նորագույն զենք՝ բալիստիկ հրթիռ R7։ Այդ հրթիռը նախ տիեզերք բարձրացրեց առաջին արբանյակ, իսկ հետո նաև Յուրի Գագարինի Վոստոկ տիեզերանավը։ Բոլոր այդ հրթիռներն ու արբանյակները հագեցած էին եզակի սարքավորումներով, որոնք նախագծում և ստեղծում էր Իոսիֆյանը իր ինստիտուտում։ Այս աշխատանքների համար 1961 թվականին Անդրանիկ Իոսիֆյանը պարգևատրվեց սոցիալիստական աշխատանքի հերոսի ոսկե աստղով։ Սակայն Իոսիֆյանի անունը դեռևս մնում էր անհայտ հանրության համար։ Это было закрытое звание. Эти награды не публиковались. Դրանք փակ կոչումներ էին։ Այդ պարգևները չէին հրապարակվում։ Չէին դարձնում նրանց հանրաճանաչում։ Այդ ամենը գաղտնի էր, ինչպես ամեն ինչ խորհրդային միությունը։ Այդ առումով նա շատ էր մտահոգվում, ոչ միայն իր համար։ Նա ճանաչում էր շատ հայ գիտնականների, հատկապես պաշտպանական արդյունաբերության, գիտության մեջ, ովքեր խորհրդային միության հերոս էին և մեծ հայտնագործություններ էին արել, բայց նրանց անունները մնացին անհայտ։ Իսկ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո նրանց պարզապես մոռացան, այդ թվում մոռացան նաև հսկային Անդրանիկ Յոսիֆյանին։ Дома работе с нами вообще никогда там наш хатанки масин арасарак чурхусвум мигуце айн патжоро вор ашхатанкները гахни конечно в конце шушт кянки верчум на порцум эр мис эт инчфор бан кнаркел кан вор ес математикос эм երբեմն մենք խոսում ենք գիտական թեմաներով, բայց նրա ամբողջ դիեզերական գործունեությունն անցել է մեր կողքով, որովհետև ես իմացել եմ, որ նա դիեզերքով է զբաղվում երևի թե միայն 70-ականների կեսերին, в начале 70-х годов գիտեի, որ մայրս գործում
նման էր մեկնում հիդրոգեներատորների սարեցման գործերով, որ հայրս ինստիտուտի տնօրեն էր։ Տանը միշտ ինչ-որ խոսակցություններ էին գնում փորձարկումների մասին, որովհետև մենք ապրում էինք ինստիտուտի կողքին, և նրանք գիշերով վազում էին այդ սարքերի մոտ, ստուգելու, թե ինչպես է այնտեղ ինչ-որ բան փորձարկվում։ Բայց ծնողներիս գործունեության կոնկրետ նյութին ես ծանոթ չէի։ Անդրանիկ Իոսիֆյանը ծանոթացավ իր ապագա կնոջ Թաիսիա Սերգեևսկայայի հետ 1944-ին։ Թաիսիան ավարտել էր Մոսկվայի կոնսերվատորիան, պրոֆեսոր Յակով Զակի դաշամուրային դասարանը։ Միաժամանակ սովորել և ավարտել էր Մոսկվայի համալսարանի մեխանիկա-մաթեմատիկական ֆակուլտետը։ Պատերազմից հետո նրանք ամուսնանում են, ունենում երկու զավակ, աղջիկ և տղա։ Насколько я знаю, они познакомились. Որքան գիտեմ, նրանք ծանոթացել են աշխատանքի վայրում։ Մայրս աշխատում էր Հորս ինստիտուտում։ Երբեք չի պատմել, բայց ես կարծում եմ, դա շատ պարզ է, որ այն ժամանակ բոլորն էին Հորս սիրե հարված։ Եվ հարցը նրանում է, թե ում է նա ընտրել։ Նա ընտրել է մորս, և պարզվեց, որ չի սխալվել, որովհետև մայրս մինչև վերջ ծառայել է նրան ինքնանվիրում։ Նրա կյանքն ամբողջությամբ նվիրված էր հորս։ Այդ իմաստով հայրս չի սխալվել։ Իհարկե մորս դեր ընտանիքում շատ մեծ էր, և այն հանդերձ այն ենթարկվում էր հորս շահերին։ Երբեմն հորս հետ գալիս էի ամառանոց, և նա ինձ պատմում էր գիտական ֆանտաստիկայի նման պատմություններ։ Հիշում եմ, որ ես դրանցից գժվում էի։ Նա պատմում էր մինչև գիշերվա մեկը, և ես չէի կարողանում կտրվել։ Լսում էի նրա այդ պատմությունները։ Ես հիմա չեմ հիշում ինչի մասին, հիշում եմ, որ ինձ համար երջանկություն էր լսելը, այնքան հետաքրքիր էր դա։ Նրանք ունեին բավականին բարձր հասարակական դիրք, բայց ներքուստ համեստ մարդիկ էին, և կարելի ասել պահպանում էին այսպես կոչված կոմունիստական բարոյականությունը։ Նրանք ձգտում էին, որ իրենց երեխաները չարանձնանային, ինձ այդպես է թվում, հետևաբար մեր դաստիարակությունը բավականին խիստ էր։ Եթե դպրոցում ինչ-որ խնդիր էր ծագում, իմ և քրոջս մոտ ծնողներս պաշտպանում էին ուսուցիչներին, չնայած մենք հաստատ գիտեինք, որ շատ դեպքերում ճիշտը մենք էինք, և այդպես էր մինչև դպրոցի վերջը։ Օրինակ հայրս գտնում էր, որ սոցիալիստական համակարգն առավելություններ ունի կապիտալիզմի հանդեպ, իսկ մենք այդպես չէինք կարծում, և մեր տեսակետի օգտին փաստարկներ էինք բերում։ Եվ դա ամեն անգամ առաջացնում էր հորս զայրույթը։ Ահա ևս մանկական մի հիշողություն, մենք մի քանի անգամ գնացել ենք Լեռնային Ղարաբաղ, կարծեմ 63 թվին, մեքենաներով, մեր բարեկամների հետ Մոսկվայից մեքենաներով գնում էինք Լեռնային Ղարաբաղ, Թբիլիսիով, Երևանով, Բաքվով, և իհարկե դա հիշարժան ճամփորդություն էր։ Լեռնային Ղարաբաղը և հայրենի ծմակահող ջուղը միշտ եղել են Իոսիֆյանի ոգեշնչման աղբյուրը և հոգացության առարկան։ Նա հաճախ էր իր ընտանիքով ամառային արձակուրդներն անցկացնում հայրենի գյուղում։ Մի քանի անգամ Ղարաբաղ է բերել նաև Մոսկովյան իր ինստիտուտի երիտասարդ գիտաշխատողներին։ Իոսիֆյանը ծմակահողի Տերեշկովայի անվան գոլտնտեսության պատվավոր նախագահն էր։ Օգնում էր գյուղի էլեկտրաֆիկացման, ջրագծերի ու ճանապարհների անցկացման գործում, և նույնիսկ կազմակերպեց փոքր հիդրոէլեկտրակայանի շինարարությունը։ Ծմակահողցիները հիշում են, որ առաջին էլեկտրական լույսը Ղարաբաղում վառվել է հենց իրենց գյուղում։ Հայրենական պատերազմը վերջանում է, Անդրանիկ Եվանդովիչին Լավրիան Ստանիսկի պրեմիա են տալիս։ Բայց ինքը որպես ուժեղ հայրենասեր, միաձից պատմաշին առնում առաջին մեքենան մեր մարզակետա շրջանումը։ Միզից պատ մեքենայի առնում մի միկրոգես, բարձմ տրա ուղարկում գյուղում։ Ես մեզ մոտ ջրաղաց կա, ջրաղացի մոտ էդ եսը սարկմը, ես գյուղը սկսում է լուստալի վար, Ղարաբաղը չի եղալ, առաջին է։ Երկրի խոշոր գիտական ինստիտուտներից մեկի տնօրենը սարքավորումներ էր ձեռք բերում գյուղական տեղսպասարկման արհեստանոցի համար։ Գյուղացիների հետ մասնակցում էր խոթունձին, դասախոսություններ էր կարդում նրանց համար գիտության և տիեզերքի մասին։
Ուրեմն ես ընդամենը 17 տարեկանի, երբ սկսեցի առաջին անգամ գիտության նվաճման վերաբերյալ Իոսիփյանի զեկուցումին։ Եվ պատահական չէ, որ այդ տարիներին, հենց այս 50-ական թվականներին, միանգամից այս ձորակից 23 ուսանող դարձա, և Երևանում, և Բաքվում, և այլուր։ Ուրեմն Ռեմոնդովիչը այդ զեկուցումից հետո գիտության առաջընթացը ԽՍՀՄ-ի Հայաստանի, ուղղակի մեզ մեծ իմպուլս տվեց, որպեսզի մենք ուսման հետևից գնանք, և նրա նպատակը հենց դա էր։ Եվ պատահական չէ, որ հետագայում Էլի դպրոց կառուցվեց այստեղ իր նախաձեռնությամբ, հիմա Էլի դպրոց, որ կոչվում է Իոսիփյանի անունով, և արժե, այո, գիտնականի անունով կոչել այս դպրոցը։ Իսուն հինգ տարեկան հասակում Իոսիփյանը ի զարմանս բոլորի որոշում է ստեղծել նոր սկզբունքով աշխատող արբանյակ, փոքր, մասնագիտացված, հատուկ նպատակների համար։ Նա առաջիններից մեկը հասկացավ, որ 15-20 տոննա կշռող արբանյակները չափազանց թանկ են և անարդյունավետ։ Հետագայում համաշխարհային տիեզերագնացությունը զարգացավ հենց այս ուղղությամբ։ Ադրան Գևանович решил на базе всех своих работ, на базе всех своих... Անդրանիկ Իոսիփյանը որոշեց հիմք ընդունելով իր բոլոր գաղափարները, որ ծնվել էին Յանգելի և հատկապես Սերգեյ Կորոլյովի գլխավոր կոնստրուկտորների խորհրդի կազմում, իր բազմաթիվ էլեկտրատեխնիկական մտահղացումները տիեզերքում ստուգելու նպատակով ստեղծել իր առաջին Օմեգա արբանյակը։ Եվ այդ արբանյակը որքան էլ տարօրինակ է, մենք ստեղծեցինք։ Դա շատ լուրջ, խելագար աշխատանք էր, գիշեր ցերեկ։ Արբանյակը մենք արձակեցինք կոսմոս հրթիռի օգնությամբ։ Հետո այդ նույն հրթիռի մատիտ հիշեցնող գաղապարը երկար ժամանակ ցուցադրվում էր ժողտնտեսության նվաճումների ցուցահանդեսում։ Եվ մենք արձակեցինք երկու այդպիսի արբանյակ, դրանցից մեկը արձակեցինք 63 թվի ապրիլի 13-ին։ Այդ ժամանակ ամերիկացիները պլանավորել էին տիեզերք արձակել նոր օթրևութաբանական արբանյակ։ Սովետական ղեկավարները հայտարարեցին, որ նույնը կանի և ԽՍՀՄ։ Սկսվեց ճնշումը վերևներից։ Մեզ այդ աշխատանքը հանձնարարվեց պաշտոնապես ռազմաարդյունաբերական հանձնաժողովի որոշմամբ, և մենք սկսեցինք ստեղծել մետեորները։ Կար նաև սարսափելի մեծ ճնշում մեր երկրի վրա և մասնավորապես անձամբ Իոսիփյանի վրա, որովհետև 63 թվական էր, իսկ դրանից առաջ երկրի ղեկավարը Խրուշչովը, ինչպես միշտ, խոստացել էր առաջ անցնել ամերիկացիներից և օթերևութաբանական արբանյակն արձակել նրանց հետ միաժամանակ։ Ամերիկացիները մտադիր էին այդպիսի արբանյակ արձակել 64-ին, ի դեպ, առաջին անգամ այն պետք է ունենար եռառանց կողմնորոշում։ Մենք ևս ստեղծեցինք եռառանց էլեկտրամեխանիկական կողմնորոշմամբ արբանյակ։ Մետեոր համակարգի արբանյակները, որ ստեղծում էր Իոսիփյանը, ունեին մի շարք առավելություններ մինչ այդ եղած սովետական և ամերիկյան արբանյակների համեմատ։ Մետեորի արևային մարտկոցներն ունեին անկախ կողմնորոշում դեպի արևը, այնպես որ ստանային առավելագույն էներգիա ուղեցրի ցանկացած դիրքում։ Անդրանիկ Իոսիփյանի ստեղծած համակարգերը հիմնվում էին երկրի մագնիսական դաշտի վրա, և դա հնարավորություն էր տալիս այդ համակարգը դարձնել ոչ ծախսարար, վառելիք չկրել ուղեցիր։ Գիտեք, որ մեր բեռնատար արբանյակները անընդհատ թռնում են, սկզբում դեպի Միրկայան, հետո ՆԿՍ կայան, որովհետև անընդհատ վառելիք է անհրաժեշտ պտույտների, շրջադարձերի կողմնորոշման պահպանման համար։ Իսկ մեր արբանյակները դրա կարիքը չունեն, որովհետև կողմնորոշման բոլոր յուրահատուկ պայմանները, տատանումները, ուղղության կամ դիրքի շեղումները, որ տիեզերքում շատ են պատահում, այդ բոլոր խնդիրներն արբանյակը լուծում է ինքնուրույն, երկրի մագնիսական դաշտն օգտագործելով։ Օթրևութաբանական արբանյակների տվյալները թույլ էին տալիս հսկայական շահույթ ստանալ տնտեսության մեջ։ Եղանակի կանխատեսումից բացի, տիեզերքից ուսումնասիրված երկրագունդը բացեց աներևակայելի գաղտնիքներ, բնական ռեսուրսների և օգտակար հնացոների հանքատեղերը, ձկների վտարների տեղաշարժը, պուլտվեց քարտեզագրել անտարային տնտեսությունը, հաշվառել ջրային պաշարները, խնայողություններ անել հիդրոէներգետիկայի, տրանսպորտային փոխադրումների և տասնյակ ուրիշ բնագավառներում։ Առաջին անգամ տիեզերական հետազոտությունների վրա ծախսված միջոցները սկսեցին հատուցվել։ 88 թվականի տվյալներով 1 ռուբլու ծախսը տիեզերքում բերում էր 20-ից 30 ռուբլի շահույթ երկրի վրա։
Այդ աշխատանքը շատ կարևոր էր եւ անհրաժեշտ։ Որպես գլխավոր կոնստրուկտոր Յոսիփյանը ձեռք բերեց համաշխարհային համբավ, չնայած նա տպագրվում էր պրոֆեսոր Անդրոնով ծածկանունով։ Եվ դա բոլորը գիտեին, պարզապես խաղի կանոններն էին այդպիսին։ Իսկ Մետեորի համար նա ստացավ Լենինյան մրցանակ։ Ինստիտուտը Յոսիփյանի ղեկավարությամբ աստիճանաբար դարձավ այն տիեզերական դերությունը, որը հիմա կա։ Այդ ինստիտուտը իրավամբ գրավում է առաջատար տեղերից մեկը որպես օդերևութաբանական սարքերի գլխավոր մշակող։ Տիեզերական ուսումնասիրությունների փայլուն շարունակություն հանդիսացավ սովետաբուլղարական համատեղ Ինտերկոսմոս Բուլղարիա 1300 արբանյակի ստեղծումն ու շահագործումը։ Յոսիփյան այդ ծրագրի գիտական ղեկավարն էր։ Андрей Георгиевич изучил все материалы, присланные болгарскими учеными. Андрей Йосифьяна ուսումնասիրեց բուլղարացի գիտնականների ուղարկած բոլոր նյութերը եւ եկավ եզրակացության, որ դա այն հարմար պահն է, երբ կարելի օգտվել իոնային շերտի եւ մագնիսական միջավայրի ակադեմիական ուսումնասիրության համար նախատեսած գիտական սարքերից պրակտիկ խնդիրների Հայաստանում հնարավոր երկրաշարժերի կանխագուշակման համար։ Շատերը մտածում էին, ահա եւս մի ծրագիր, որի վրա պետք է փողեր մսխրեն, այն ծախսատար ծրագրերից, որոնք իրականում խնդրի լուծում չեն բարունակում, որովհետև բոլորը գիտեն, որ երկրաշարժերը կանխագուշակել հնարավոր չէ, գոյություն չունի երկրաշարժերի կանխատեսման մեխանիզմ, երբ ծնցվում է, ասում են, ահա երկրաշարժ եղավ, բայց կանխատեսել 1-2-3 օր առաջ հնարավոր չէ։ Մեզ այն ժամանակ զարմացնում էր, որ Անդրանիկ Յոսիփյանը փորձում էր հասկանալ յուրաքանչյուր սարքի հնարավորությունները, որ ոչինչ չխանգարի այդ սարքերին արձանագրելու երկրի էլեկտրական դաշտի ամենաչնչին փոփոխությունները, մագնիսական բաղկացուցիչներն ու իոնային շերտերի բնութագիրը, պայմանավորված խոշոր երկրաշարժերի նախապատրաստության հետ։ Вот за этой идеей создания большой такой службы Андроник Иосифьяни երկրաշարժերի կանխագուշակման այս բարդ համակարգի հետևում կար խորը միտք, որի մասին ես այն ժամանակ չգիտեի։ Оказывается, землетрясение можно предсказывать. Պարզվում է, երկրաշարժերը կարելի է կանխատեսել իոնային շերտերի, նրա իոնացված պլազմայի միջակայքով, ionizированной плазмы атмосферы. К сожалению, при эксплуатации, при полете этого спутника в то время Ցավոք սրտի այդ արբանյակի թռիչքի ընթացքում այն ժամանակ մենք չկարողացանք գրանցել երկրաշարժի նախալուրը, որ մենք հիշում ենք Անդրանիկ Յոսիփյանի ապրումները, երբ տեղի ունեցավ սպիտակի ողբերգությունը, որ նա չէր կարողացել խնդիրը լուծել, ոչ մինչև այդ իրադարձությունները։ Այժմ 25 տարի անց մեզ մոտ Ռուսաստանում ստեղծվում է տիեզերական համակարգ, նախատեսված խոշոր երկրաշարժերի կանխատեսման համար։ Հիմա մենք հիշում ենք Անդրանիկ Յոսիփյանին, հատկապես գործնականում, ինչ նա այն ժամանակ 25 տարի առաջ ասում էր։ Այդ մարդը սկզբից մինչև վերջ ուղի էր ապագայի համար մտահոգությամբ։ Նրա համար իմաստությունը, ես նրա խոսքերն եմ մեջբերում, դա ապագայի համար անհանգստությունն էր։ Իմաստունը նա է, ով կարոցում է գյուղն ափին և մտածում, որ մի օր ջրհեղեղ է լինելու, սա նրա խոսքերն են։ 73 թվականին, որ եկել էր գյուղ, այն ժամանակ մեզ զգուշացնում էր, ինձ էլ իրա քրոջն էլ ասում, տանը միշտ հացի կարիք զգալու եք, ծոր եմ պահեցեք, թուրքեր գալու են, ասմա սալ գյողը մտնեն։ Գուշակում էր մարդը, թե որտեղից էր իմանում, այդպիսի բաներ միշտ ասում էր, գյողացիներին ասմա հին արաբաները նորոգեցիք, եթե կենթանի մարդ կա վարպետ, որ կարող է սալ էր սարքի փայտից, ոնց որ առաջ եղել է, էլի հիմիկվանից ասմա զապաս սարքեր տվեցիք, ճիշտ։ Ես էլ ասում էի, այս մարդը ինքը կոսմոսա թռչու, մեզ էլ ասում արաբա սարքեցին, բոլորովին հակառակ դերներն էլի, ինչի ասենց ասում, բայց հետագայի մարդեն էս Ղարաբաղի շարժումից հետո ես հասկացա, որ իրոք նա կանխագուշակում էր այդ վիճակը։
Андроник Иванович очень интересовался событиями, которые происходили в Армении. Андроник Йосифьянի շատ էին հետաքրքրում իրադարձությունները, որ կատարվում էին Հայաստանում և Ղարաբաղում։ Նա սրտին մոտ էր ընդունում այդ ամենը։ Один день он сказал такую фразу, что նույնիսկ մի օր այսպիսի բան ասաց. Եթե ես 70 տարեկան լինեի, նա համարում էր, որ 70 տարին դեռ այնքան էլ մեծ չէ, ես անպայման կդառնայի Ղարաբաղի նախագահը։ Я бы обязательно стал президентом Карабаха. Անդրանիկ Յոսիֆյանը ստեղծել էր մի եզակի գիտական կենտրոն, էլեկտրամեխանիկայի համամյութենական գիտահետազոտական ինստիտուտը, որը միաժամանակ նաև արտաձեռնարկություն էր։ 30 տարի ղեկավարելով ինստիտուտը, Յոսիֆյանը առաջնորդվել է մի սկզբունքով. ցանկացած գաղափար, նախագիծ արժեք ունի միայն մետաղի մեջ իրագործվելուց հետո։ Ինստիտուտն ուներ տասնյակ մասնաճյուղեր խորհրդային միության տարբեր քաղաքներում։ Այս կաբինետից էր նա ղեկավարում իր ստեղծած էլեկտրամեխանիկական կայսրությունը։ Այստեղ ամեն ինչ պահպանվել է ինչպես որ կար Յոսիֆյանի ժամանակ։ Надо сказать, что институт в целом, так сказать, представляет... Петки Асевор институт Монтану Дармамбацари Геревуйтен, Базмакев Улучуннеров, Мишарк Мотоцуннеров, Вот Ириакана Цфумейн, Андроник Йосифьяни Рекаварутян. Бацарик институт Еев Петки Асевор, Инка Андрона, Микран Айпеса Инка Ману, Андрон. Асумер Даме Царганков Ев Сировьев, Инка Андрон и Евас, Езаки Мартер, Вов Карели Асевор, Институты Езаки Утюна, Бацатрумер Арачин Хертин, Рекавари Анкеркнели Анзов. 1974 թվականին Անդրանիկ Յոսիֆյանը ստիպված եղավ թողնել էլեկտրամեխանիկայի ինստիտուտի տնօրենի պարտականությունները։ Դա տեղի ունեցավ այն բանից հետո, երբ նա փորձեց տարանջատել գիտնականի և ադմինիստրատորի գործառույթները, որ ավելի շատ ժամանակ տրամադրի գիտությանը։ Նա կորցրեց պաշտոնը, որին երբեք ակնածանքով չէր վերաբերվում, սակայն շարունակում էր մնալ ինստիտուտի գլխավոր կոնստրուկտորը։ Деятельность Йосիֆյանը достаточно часто противоречила. Йосիֆյանի գործունեությունը բավական հաճախ էր հակադրվում մեր երկրի պետության կառավարման սկզբունքներին, ամբողջատիրական համակարգին։ Իշխանության հետ հարաբերությունները անխաթար չէին, նա հաճախ դուրս էր գալիս նախարարների դեմ, դա նրա համար սովորական բան էր։ Ամենայն դեպս Йосիֆյանը ներկուստ ազատ մարդ էր և սերված չէր կարծրատիպերի վրա։ Նա միշտ դեմ էր դոգմաներին և տեխնիկայի և քաղաքականության մեջ և հարաբերություններում եզակի էր, ինքնատիպ, ազատամիտ։ Он прекрасно понимал, что недостатки... Наш отлавер Хасканум Советакан Амакарки Болор Терюционер. Парцумен Борш Паткерац Номер Наев Стерцвац и Авичакиц Дурсгалу Инчхор Мичоцнер. Байц Айну Аминайнив на Антануш Драмадрбатуциона Социалиста Канер. На Айнтерицер Дурсегет. На Ерпекир Хаяцкневиц Чихражавел. Усактуциониц Я вам скажу, что я много слушал ораторов в своей жизни. Если за всем ворим кянком шат реторнери им лесел, и в лесел им барца карк реторнери. Йосифьян. Бача им песень, чпес Йосифьян нер елуй тунели. К чере карога им нерает Марцель. Санкац от стема ел. На карога умер пар зман рук нери етевум теснел хошор и радар тучен. Масштабного характера. Кянки верчум, Йосифьян артен 34 гюти хегинатер. Բոլորն էլ իրականացրած և աշխատող։ Շատերի համար զարմանալի էր, որ գործնական արդյունք տվող ինժեները տարվում էր տեսական ֆիզիկայի խնդիրներով։ Դեռ 50-ական թվականներից սկսած Յոսիֆյանը զբաղվել է էլեկտրամագնիսական դաշտի տեսությամբ, հրապարակել բազմաթիվ աշխատանքներ։ Его предложения, статьи не воспринимались некоторых физиков. Նրա առաջարկություններն ու հոդվածները չէին ընդունվում որոշ ֆիզիկոսների շրջանում։ Բայց դա նրան չէր հուսահատեցնում։ Նա շարունակում էր աշխատել այդ տեսության վրա։ Եվ երբ արդեն հիվանդ էր, ինձ հրավիրում էր Բարվիխայի հրամարանոցը, և ջանում էր համոզել, որ մարդիկ դեռ չեն հասկանում, դեռ չեն հասել դրան, որ իրականում այն, ինչի վրա աշխատում է, հետագայում կունենա շարունակություն։ Для меня так и осталось загадкой, что...
ինձ համար այդպես էլ հանելուկ մնաց, թե Անդրանիկ Յոսիֆյանին ինչը չէր բավարարում էլեկտրամագնետիզմի տեսության մեջ, ինչ որ բան նրան հանգիստ չէր տալիս, ինչն էր նրան անհանգստացնում և դրդում վերականգնել այն հիմքը, որի մեջ անցերկացրել իր ամբողջ կյանքը. Ուսումնասիրելով Մաքսվելի, Ֆարադեի, Դիրակի և Պլանկի գաղափարները, Յոսիֆյանն առաջարկեց էլեկտրադինամիկայի դիֆերենցիալ հավասարումների նոր համակարգ, որը փաստորեն լրացնում էր Մաքսվելի հիմնական հավասարումները։ Ֆիզիկոս տեսաբանները սա համարեցին հանդգնություն և խիստ քննադատեցին։ Բայց նա ուներ հետևորդներ, այդ հետևորդները կային և Հայաստանում, մեր ինստիտուտում պրոֆեսոր Ռոլան Թարխանյանն էր, ճարտարագիտական այն ժամանակ պոլիտեխնիկական ինստիտուտում ակադեմիկոս Արիշյանն էր, այդպիսի հետևորդներ կային Բելարուսիայում, արտասահմանում 1-2 մարդու հետ, նա գրագրության մեջ էր։ Նա հավատում էր, նա ապրում էր այդ տեսությամբ և ասում էր, որ ահա դիրակի մոնոպոլը, ֆլյուքսոիդը շուտով պետք է հայտնագործվեն և դուք կտեսնեք, որ ես իրավացի էի, ասում էր, ես Մաքսվելի տեսության դեմ չեմ, ես միայն ասում եմ, որ Յոսիֆյանի տեսությունը նույնպես գոյության իրավունքն է։ Անդրանիկ Յոսիֆյանը ինչ շատ է պատմել տարատեսակ հնարքների մասին, որ բանեցնում են մարդիկ, ովքեր գործնականում նախագծում են էլեկտրամագնիսական սարքեր։ Ես զարմանքով իմացա, որ նրանք իրականում չեն օգտվում Մաքսվելի հավասարումներից, իբրև բնօրինակ, որից օգտվում են տեսաբան ֆիզիկոսներ։ Նրանք ունեն հնարքների հատուկ համակարգ, որի մեջ հաշվի առնված և էլեկտրական լիցքերը, և մագնիսական լիցքերը, և էլեկտրական և մագնիսական հոսանքները։ Եվ այդ հնարքները նրանց թույլ են տալիս կատարել բարդ համակարգերի նույնքան ճշգրիտ հաշվարկներ։ Տեսաբան ֆիզիկոսները չէին ընդունում Յոսիֆյանի առաջ քաշած տեսությունը նույնիսկ այն բանից հետո, երբ 1974 թվականին ամերիկացի ֆիզիկոս Յանգը իր գravitացիայի տեսության մեջ ստացավ գրեթե նույն հավասարումները, որ առաջարկել էր Յոսիֆյանը 15 տարի առաջ։ Եվ նույնիսկ ճակատագրի դառը փորձությունը, որը թույլ չտվեց նրան դառնալ ակադեմիկոս, իհարկե պետք է վերագրել ոչ թե Յոսիֆյանի տեսական հայացքներին, այլ այն ինտրիգներին, որ իշխում էին ակադեմիան։ Յոսիֆյանն իրեն թույլ էր տվել զբաղվել տեսական էլեկտրատեխնիկայով, և նրանք որոշեցին նրան պատժել դրա համար։ Անկասկած, Յոսիֆյանի ներդրումը տիեզերական և հրթիռային տեխնիկայում, և այն ժամանակ և հետո անվիճելի է։ Եվ մենք իմանալով, թե հետո ում էին ընտրում ակադեմիկոս, վստահ էին, որ Յոսիֆյանը նրանց մեջ պետք է լիներ առաջինը, և ոչ թե հավասարների մեջ, այլ բացարձակ առաջինը։ 1993 թվականի ապրիլի 12-ին եզրագնացության օրվա հաջորդ գիշերը ավարտվեց Անդրանիկ Յոսիֆյանի երկրային կյանքը։ Իսկ 40 օր անց, երբ քրիստոնեական կանոններով հոգին անջատվում է մարմնից և միանում է երկնքին, տիեզերքում տեղի ունեցավ մի խորհրդանշական բան։ Երկիր մոլորակի ուղեցրով պտտվող Յոսիֆյանի մետեոր արբանյակը մի քանի րոպեով անջատվեց արևային մարդկոցների սնուցումից։ Այդ պահին լուսնային ստվերը ծածկել էր արբանյակը, կարծես նշան տալով, որ Անդրանիկ Յոսիֆյանի հոգին անցնում էր տիեզերքով դեպի հավերժություն։ Честно говоря, такого события не было, конечно. Անկեղծ ասած, նման իրադարձություն չի եղել։ Դա լեգենդ է։ Անդրանիկ Յոսիֆյանի մասին լեգենդներ էին պատմում դեռևս նրա կյանքի օրոք։ Եվ ավելի շատ են պատմում, երբ նա արդեն չկա, որովհետև նա հսկա է, իսկ հսկայի շուրջ միշտ լուսապսակ է ստեղծվում։ Ես կարծում եմ, որ դա պատահական չէ։ Մեծ մարդկանց առաքելությունը երկրի վրա միշտ առեղծվածային է, որքան մեծ այդ առաքելությունը, այնքան էլ անըմբռնելի։ Իսկ Անդրանիկ Յոսիֆյանի առաքելությունը այս երկրի վրա հսկայական էր։ Ես իսկապես հասկացա նրա մեծությունը միայն հուղարկավորության ժամանակ,
Երբ մորս հետ նստած էինք ինստիտուտում, աճյունին մոտենում էին տասնյակ կամ հարյուրավոր մարդիկ, որոնք ծաղիկներ էին բերում և խոնարհվում էին։ Ես առաջ էլ գիտեի, որ նրան լավ են հրավերվում, բայց այդչափ անկեղծություն ես երբեք չեմ պատկերացել։ Եվ ես հասկացա, որ մարդկանց, պարզապես նրանցից յուրաքանչյուրի համար, նա ինչ-որ անձնական բան է արել։ Դա իհարկե զարմանալի է, և ցույց է տալիս, որ նա իսկապես սովորական մարդ չէր։